Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության պատվիրակությունը կեցալում էր Հայաստանը հուշահամալիր, Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի աշխատասենյակի հանդիսավորվածման արարողությունը իրար, եկեղեցիներ փոխարինված գերեզմանեն ավերված զեկույց, Բաքվի կողմից Արցախում իրականացող մշակութային ոչնչացման մասին, Լոֆի գյաղով, COP29-ը Բաքվին մամի երկրում անցկացնելը ինքնին ողբերգական երևույթ է, Յոնաթան Շպանգենբերգ, Հայ Մարիա Գաբրիել ընտրվալա Սիրիայի խորհրդանի պատգամավոր քննադատում Բաքվի իշխանությունների իբրտափանցիկ ու ժողովրդավար ըռվալի անհույս չիքերը համահայկական միություն հույն հայտնի երկչոյին հրաժարվելա Իզմիր ելույթ ունենալ Աթաթուրքի դիմանկարի ներքո։ Երևան գտնվող Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկի Նիդիա Մարկոսյան, ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը, ազգային ժողովի նախագահների Հարությունյանը խորհրդանի պատգամավորն են կեցան սաղ ժամանակների պատերազմական գործողությունների մասնակցած հայ հերոսներին հավերժացնող Մայր Հայաստանի խորհրդանշական հուշահամալիրը, պատվիրակությունը իրան հարգանքի տուրքն ամատուցալ հերոսներին վերհիշելով ազգային ազատագրական շարժումը, Արցախ հայրենասամարտերը վերին անմիջական մասնակցություն ունեցալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պերվի նախագահ Արմենակ Աբրահամյանը, հավերժ փառք սաղ ժամանակների հերոս նահատակներին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակում Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատասենյակի հանդիսավոր բացման արարողությունն այլալ, բացում առան Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկի Լիդիա Մարկոսյանը ու խորհրդային նախագահատիկի Նելի Հարությունյանը, մեծ պատիվան ներկայացնելով այս կարևոր օրը ստեղ ծզնել հետ միասին, մինչև ժապավենի կտրման արարողության նշալա Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկի Լիդիա Մարկոսյանը։ Արարողության ներկայացնելով նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, փոխ վարչապետ Արման Հակոբյանը ու Արևմտյան Հայաստանի խորհրդանի պատգամավորն են։ Օրենքի արդարադատության Եվրոպական կենտրոնը Արբանյակային պատկերների հիման իրա մանրամասնը կարգում է 2023 թվականի սեպտեմբերին Բաքվի վերահսկողության տակ հնձած Արցախում հայկական ժառանգության հուշարձանի տագնապալի անհետացումն ու ոչնչացումը։ Ֆրանսիական Լոֆի գյուղացերթը անդրադառնալ ավես զեկույցին կիրառավ էս ամեն ինչը վեճ մի 2023 թվականի սեպտեմբերին Բաքվի ռազմական գործողությունից հետո հայերենի հողից բռի տեղահանված 100,000 հայերի վախն այլև իրավունքի արդարության Եվրոպական կենտրոնի կողմից ծրված եզրակացություն։ Միջազգային քրիստոնեական ոչ կառավարական կազմակերպությունը մանրամասն կարգում է մշակութային ոչնչացման վերիրականացումը Բաքվի կողմից տարածաշրջանում ավերվան եկեղեցիներն անգերեզմանատները համբալն խաչերը։ Այս լկտի ու կործանար քաղաքականությունը օգտագործում է ռևիզիոնիզմը Արցախ հայերի ժառանգության ոչնչացման հետ զգուշացնում է Ստրասբուրգ տեղակայված կազմակերպությունը։ Թերթը կիրում է արցախատարածաշրջանում վերահնագույն ժամանակների շարունակաբար հայերը բնակեցված խորհրդային միության փլուզումից հետո արևելյան Հայաստանը Բաքվի միջև վիճակող տարածաշրջանը կա շուրջ 500 մշակութային վայր, որտեղ պահվում են հայկական ժառանգության շուրջ 6000 մասունքն։ 2020 թվականի քարշուրջ լեյա պատերազմի արդյունքում արցախատարածքի գրեթե 70% հայտնվում է Բաքվի լույսին տակի 2023 թվականի սեպտեմբերին արցախասահ տարածքը օկուպացնել Եթե Բաքուն հետևողականները մերժելա օտարերկրային դիտորդների մուտքը մշակութային օբյեկտներ չնայած Հայաստանի միջազգային կազմակերպությունների մխելա խնդրանքներին։ Սրանով հետազոտողների ու կազմակերպությունների կողմից հավաքված Արբանյակային պատկերների միջոցով օրենքի արդարադատության Եվրոպական կենտրոնը կրեցավ ճշգրիտ զգույքագրեր ավերված եկեղեցիներին անհայտ կորած արձաններին կամ ավերված գերեզմանատները։ Շարունակելի։ Գերմանիա գործող մարդու իրավունքների պաշտպան կազմակերպությունը կառավարությունից COP29 պատվիրակությունից պահանջել միջամտելու Բաքվի կառավարությանը հորդորել անհապաղ ազատ արձակել նախքան համաժողովի անցկացում Բաքվում գտնվող սաղ հայ քաղաքբան տարկյալներին ու վերջ դնել Ալիևի ցեղասպանական բռնատիրությանը։ Սրա մասին հայտնում է ազգ շաբաթաթերթը վկայակոչելով Գերմանիայում գործող Ֆրանկֆուրտեր Ռունդշաու օրաթերթին։ Օրաթերթը նաև անդրադարձալ արևելյան Հայաստանը դեմ ուղղված շարունակական սպառնալիքների նշումավեր Հայաստանը դեմ ուղղված սպառնալիքը գոյութենական վտանգապակվի դպրոցականներին ուսուցանման հայազգի բարբարոս թշնամիներին հաբեկիչներ դեմ պայքարելը։ Իվելցնումը վերկլիմայի փոփոխությունների նվիրված նման կարևոր համագումը առ Բաքվի նման մի երկրում անցկացնելը ինքնին ողբերգական երևույթ է։ Գերմանիան ոչ միայն այդ հնարավորությունը ունի, այլև պատմական պատասխանատվություն ակրում, որպես հայերի դեմ իրականացված ցեղասպանության մեղսակից երկիր գիրված է հոդվածի մեջին։ Օրաթերթի լրագրողը Էրքան Փեհլիվանը հարցազրույց ավարտել նաև Բունդեսթագի կոալիցիոն կառավարության երկու կուսակցությունների պատգամավորներին հետ սոցիալ-դեմոկրատ Ֆրանկ Շվաբեն պատասխանելով լրագրողի հարցին նշելով քաննակական աճը խիստ դրամատիկական է, որովհետև անցյալ տարիներ երկրի ներսում գտնվող քաղաքբան տարկյալների թիվը քառապատկվալա հնձնելա վիրեքյարը։ Սայն պատճառներից մինն է թախը ադրբեջանցի պատվիրակներին արգելվալա մասնակցել Եվրոխորհրդի խորհրդանական վեհաժողովին, ավելացրալա ինքը։ Իսկ կանանչների կուսակցությունից Մաքս Լուքսը կառավարությունից պահանջելա ավելի խիստ միջոցներ ձեռնարկել։ Մենք պարտավորենք բացեի բաց խոսել Բաքվին հետ ու ոչ թե լուր մնալ, հանուն մեր թայզա էներգագործակցությունը պահպանելի։ Ես սա ասում, որովհետև տեսնում թա հունց ադրբեջանը կալանքի տակ պահում հայերին պարզապես, որտեղ մենք հաճախ չափազանց թույլ ենք լալ անցյալում։ Դա քարտ բլանշա յուրաքանչյուր ռեժիմի հետիվերը ազատություն ունի համարում սպառնալիքի ճնշում գործադրել լուծում իրան տարաբնույթ հարցերի նշալա Լուքսը։
Сирия хортарная канатрутсне и дата камбарцагун хазнажого хайтарала хортани интервал циркуарисун падгамаворнери ануне падгамаворан тарвал хаязги миясна кантегнату Мария Ману Габриэлла. Инк Сирия хортани олензракан чорутнасташажа интрутсне ярцунка вентарваз миян хай падгамаворна. Таси похатсам хортарная канатрутсне маснегусантусаничеказма ярестунтутасместокос. Сирия ишхохазган раче демаканчакатавери гохавормара бакан социалистакан велатзанукусаксуну пахпанала хортарнакан мандатнери мецамаснутсуне хайрутсунчорс мичдер анках падгамаворне статсан ватсумец мандат. Артахет нахагакан трутсне нацкасинеляну йеде Бакви кентронакан тракан комитет махенгил кетсала артахет хортанакан трутснери ойнакан нацмана уишхох режми хавелял легитимасмана. Басис аканхат бемакан нацваз гортун тацун Бакви кентронакан тракан комитет нахагапанахава мишер. Тали хай тарутснера рав верираган утсун церун чиштен кан хинчкан бакун жоговор таварутсуни сирамасин килума гардмеширван нахаджаван хамайкакам ютсуна. Панахава хусалаван трутснери ипер тапанзи кутсямасин картес моран марфи фридом хаус ирава пашпан Артахет нахагакан трутсне кам тран нахортас петакамар минери казмаворума тэгэ чи унецал азату артахан трутсне миджетап. Инкнышмана эвэр баку мияк петутсун астэг зылымынэрэ грантсум чын интрутсне дитаркели хэти. Батпанава норит морану мавэр уран фридом хаузы зурая канаган хатал мамулы азатутсун уран сиергрум хэте вапэс хэя анражэд грантсэ зылымынэн езэ трансиз вэшмина арзанагрэлю чэ хинчвор антра хахтум искет лратва миджосне веркэрэ цалан арзанагрэм вагуз пакватсан лрагрогнэн зэрпакавац кам артакствац шэштма хайкака миютсюна. Баку Гадзалам вер интрудсен хетевели хети килем патвиракутсен сагмар цамакнеет хакака миутсен нишматиж ярчишетсен Бакви кентронакан тракан комитет нахагаин вер нахорт нахагакан трудсенин вахта Бакун даже дитортучан хра верчи гарка яхахвейн най воли пачара вадер беженакан хортарнакан патвиракутсен митара ватарвала яхахвейц хетава бар дитортнери хаванакан петюнер гадзватучуна воште барза хакакан кам кюта панти кутсену жоу таварчан тучича ал барзапес мижазган ханручан ашкин держгунирякан чам чунерканали эжан порца хуселав арцахан трата гамасери масим панава Артисты дарцел морану мавертранг стахцван эмбенакаварирум, что хай бенакцун ятарквала этник зитман хуманитарагати пайманерим апреллана ете искария арцук панахава патасханен харцин та хэ бакун падрачи миджазгайн амульярашкикнери пайманерим апахове хай бенакцун ярамукнери арматакан вераканганма. Гармен Шилван Нахаджеван хамайка камиюцуну хасстарин хында датума бакфиш ханцунери тапанцику жоговар тавар эрвали анхуш чикеле. Транг дитаркера ворпес миджазне марткучан дем катарва цанцакнери коцкману трансети патасханутвачан шаджазман зазрели горцин тацум. Хуин Хайтни Еркчухи Деспина Вандин Чагьяла Хайтарал Туркакан Картакан Химнадрами Хамельгум Юра Йилтум. Нунцагортма Груик Репортер Еркчухи Наман Ворошмакай Цалтага Канала Вербемум Цавваваза Кемал Ататурки Димана Кара Пастара. Намельга Тагана Цал Измирна Ханги Чешме Кахакум. Инстаграм Юра Неджумум Вандин Барзабанала Бем Тусчигели Ворошма Аминен Харган Каванди Сатесина Катман Вер Юра Неркачан Патвала Йилутес. Хайтарам Вери Маснакцуна Хамельгин Аннанара Бацарапес Туркакан Картакан Химнадрами Мехка Вери Мякохмани Уаранс Нахазгушасман Ворошала Авага Хамельги Эйцун Хаутелев Хакакан Иранг. Чешмей Варшаказ Махакавар Лал Денизла Порцала Иравичаки Стюския Бен Барцеранала Вухандисате Синкочнела Векчун Сулелю Хети Ужер Чватнеле. Инка Хавелала Верторказге Базматив Нахатак Неатвал Этхога Новаджали Хети. Сирили Харинакис Несорвайте Эсканак Нахатасал Шнуракал Шнушадру Чанхети Панткацик.